Աշխարհը կարիք ունի սիրո եւ ոչ թե հավասարության։ Ձևակերպումը ռուս օրթոդոքս եկեղեցու հիմնադիր Ալեքսանդր Շմեմանինն է։ Եկեղեցու պատերի տակ մտքի տարածվելուց 7 տասնամյակ հետո Ստամբուլում ստորագրվեց կոնվենցիա, որի կետերից մեկով տղամարդն ու կինը պետք է փաստական հավասարություն ունենան ու կնոջ նկատմամբ բռնությանը պետք է վերջ դրվի։ Բժիշկն ասում է, կինն ու տղամարդը բնությունից արդեն հավասար չեն։ Բերել ինչ որ իրավական նորմեր, ինչ որ ցանկություններ հակադրել բնությանը, դա մեզ անգամ բնություն թույլ չի տա։ Եվ դա նաև մեր եւ մենտալիտետը, ազգային մտածելակերպը թույլ չի տա։ Եվ մեր կրոնը չպետք է թույլ չի տալիս, եւ մենք պետք է ենթարկվենք դրան։ Եվ ամենակարևորը մեր ազգի գոյությունը վտանգված կլինի։ Իր նկատմամբ էլ բռնություն եղել է, ասում է հասարակական գործիչը, բայց այդ չի նշանակում, որ պետք է գրել, թե Հայաստանում ամեն երկրորդ մայրը, կինը կամ աղջիկը բռնության զոհ է։ Այդ ամբողջը կարգավորվում է օրենքներով եւ կապ չունի, կին լինի տղամարդ թե երեխա, սերը կապ չունի կամ տարիքը կապ չունի, թե տարեց մարդ լինի։ Օրենքը բոլորին պաշտպանում է, որովհետեւ օրենքը դա մարդու իրավունքների մասին է։ Իսկ մենք բոլորս մարդիկ ենք, պետք չէ առանձնացնել ինչ-որ խմբեր։ Մասնագետն ասում է, հանրությանը կոնվենցիաներ ներարկելուց առաջ պետք է հստակ հասկանալ, ինչ է թաքնված դրանց տակ, ու չմոռանալ ամենախոցելի խմբի՝ երեխաների մասին։ Իմ երեխան պատահաբար տեսել են այդ Լյուսի Քոչարյան կոչվող անձնավորության նամակներից մեկը, եւ ինձ հարցնում է, ինչ է բռնաբարությունը։ Ինչու պետք է իմ երեխան այդ հարցը ինձ տա, եւ ինչու ես պետք է նրան փորձեմ բացատրել, որ դա վատ բան է կամ ինչ-որ բաներ բացատրեմ։ Ո՞վ է իրենց թույլ տվել։ Մասնագետը մտահոգ է, ինչու Ադրբեջանը չի ստորագրում Ստամբուլյան կոնվենցիան, Բուլղարիան էլ այն հակասահմանադրական է անվանում, իսկ մենք ձեռքներս բաց սպասում ենք։ Ինքը ձեռքերը ծալած չի նստելու, ՄԻՊ, ոստիկանություն, դատախազություն դիմել է, սպասում է։ Գանեմովսիսյան, Աշոտ Մնոյան, Հայդուկ։